Դիջիթեյնում իմ առաջին պաշտոնը եղել է պրոդուկտների արդյունքների վերլուծաբան, 6-7 հոգանոց վերլուծաբանների թիմ էր։ Այնուհետև թիմը զարգանալով մեծացավ և այժմ ես զբաղեցնում եմ Բիզնես ինտելիջենս դեպարտամենտի ղեկավարի պաշտոնը։ Ես իմ մասնագիտական կարիերան սկսել եմ բանկային ոլորտում, աշխատանքը հիմնականում կապված էր վերլուծությունների հետ, բայց կար հետաքրքրություն IT պրոդուկտների ծրագրավորման հետ, այդ ընթացքում մասնակցեցի պրոդուկտի մենեջմենթի դասընթացների և նաև ինձ հանդիպեց Դիջիթեյնի հաստիքը, պրոդուկտների արդյունքների վերլուծաբանի հաստիքը և դիմեցի այդ հաստիքին, այդպիսով սկսվեց իմ կարիերան Դիջիթեյնում։ IT ոլորտում և Դիջիթեյնում ինձ երկար տարիներ պահում են ոլորտի և կազմակերպության զարգացման տեմպերը, IT ոլորտը ինքն իրենով արագ զարգացող, փոփոխվող նոր տեխնոլոգիաներ ունեցող ոլորտ է և նույնը Դիջիթեյնը արագ զարգացող նոր պրոդուկտներ ունեցող կազմակերպություն և դրա տեմպին հետևելու համար կան անհրաժեշտություն սովորել նոր տեխնոլոգիաներ, ծանոթանալ նոր պրոդուկտներին, ինչը ինձ դուր է գալիս և պահում է այսքան տարիներ։ Իմ թիմը Digitainer-ում զբաղվում է տվյալների և բիզնես վերլուծությամբ, օգնում է բիզնեսին կայացնել տվյալահեն որոշումներ, տեսնել բիզնեսի թույլ և ուժեղ կողմերը։ Մեր թիմը 6-7 հոգանոց թիմից զարգանալով դարձել է արդեն 40 հոգանոց բաժին, և բաժնում գործում է այնպիսի ընկերային, գործընկերային մտնոլորտ, ինչպիսին էր 6-7 հոգանոց թիմի ժամանակ։ Բոլորը պատրաստ են օգնել իրենց գործընկերոջը, կիսվել իրենց գիտելիքներով, օգնել նրանով ինչով որ կարող են։ Մեր թիմում գործում է հետաքրքիր ավանդույթներ, ավանդաբար մենք ընդմիջումներին տարբեր ազատ ժամանակ փորձում ենք լուծել տարբեր մաթեմատիկական, տրամաբանական և շախմատային խնդիրներ, ինչը օգնում է թիմին ավելի սերտ կապ ունենալ միմյանց հետ։ Թիմին կնկարագրեմ որպես ընկերասեր, պատրաստական և աշխատասեր թիմ։ Իմ կարծիքով թիմը ինձ կնկարագրի որպես բարի, օգնող և խելացի։ Հարությունին, եթե նկարագրեմ 3 բառով, ապա խելացի, համեստ, աշխատասեր։ Նպատակասլաց, աշխատասեր և բարի։ Աշխատասեր, նպատակասլաց ու բարի։ Նվիրված աշխատանքին Դիջիթեյնին, օգնող ու պրոֆեսիոնալ։ Դիջիթեյնին ես 1 բառով կնկարագրեմ որպես նորարարական կազմակերպություն, իսկ 1 բառից ավելի դեպքում կնկարագրեմ թիմային և նորարարական կազմակերպություն։